Վրաց-ադրբեջանական բախում Վրաստանի խորհրդարանում պատճառը Հայոց ցեղասպանությունը ճանաչելու կոչերն են։ Վրաստանի խորհրդարանի լիագումար նիստն այսօր վերածվեց ձեռնամարտի թատերաբեմի, երբ ամբիոն բարձրացավ ընդդիմադիր պատգամավոր Ջոնդի Բաղատուրյան։ Անցած տարի, երբ մենք միանվագ PR ակցիա իրականացրեցինք ճանաչելով չերքեսների ցեղասպանությունը, ես ձեզ ասում էի, որ դա շատ վատ ավարտ կունենա, եւ ահա երեկ խորհրդարանի մոտ հավաքվեցին մեր հայազգի հայրենակիցները, պահանջելով ճանաչել հայերի ցեղասպանությունը։ Ես ուզում եմ հարց ուղղել Վրաստանի իշխանություններին, ինչ եք պատասխանելու այդ մարդկանց, ասաց Բաղատուրյան, չկարողանալով սակայն ավարտել իր ճառը։ Այդ պահին ամբիոնին մոտեցավ ադրբեջանաբնակ Մառնեուլի շրջանից ընտրված պատգամավոր Ազեր Սուլեյմանովը եւ վազելինով լի սրվակը շպրտեց ընդդիմադիր պատգամավորի ուղղությամբ։ Միջադեպը հարթելուց հետո պատգամավորները հանդես էին գալիս հայտարարություններով, կոչ անելով չսրել հարաբերությունները Վրաստանի եւ հարեւան պետությունների միջեւ։ Վրաց պատգամավորների մեծամասնությունը Ջոնդի Բաղատուրիայի ցեղասպանությունը ճանաչելու կոչերը համարում էր սադրիչ։